Ադրբեջանի հայցը կազմված է կեղծ հիմնավորումներից, սոհի տպավորություն ստեղծելու համար։ ՀԱԳ-ում Հայաստանի շահերի ներկայացուցիչ։ ՄԱԿ-ի արտարադատության միջազգային դատարանում Հայաստանի շահերի ներկայացուցիչն առաջինը հակադարձեց ադրբեջանական հայտարարություններին։ Նա անդգծեց, որ Ադրբեջանի հայցը դուրս է ռասական խտրականության բոլոր ձևերի բացառման միջազգային կոնվենցիայի պահանջներից և անմիջապես կազմված է կեղծ հիմնավորումներից, սոհի տպավորություն ստեղծելու համար։ Եղիշե Կիրակոսյան, ՄԱԿ արտարադատության միջազգային դատարան Հայաստանի շահերի ներկայացուցիչ։ Ամեն անգամ, երբ Հայաստանն հանձնում է ատելության խոսքի, մշակութային ժառանգության ոչնչացման մասին և ներկայացնում հայցեր, Ադրբեջանն անմիջապես հակադարձում էր նույնանման հայցերով։ Ադրբեջանը հայցի մեջ նշել է Խոջալուի դեպքերի մասին Շինցու մեղադրանքներով։ Ես կարող եմ խոսել Սումգայիտի, Գանձակի, Փակվի, Մարաղայի կոտորածների մասին, սակայն դեռևս դրա ժամանակը չի եկել։ Եղիշե Կիրակոսյանն անդրադարձավ նաև ականապատ տարածքների քարտեզների վերաբերյալ Ադրբեջանի պահանջներին, հիշեցրեց, որ հենց Ադրբեջանն է 90-ականներին 100 հազարավոր ականներ տեղադրել բազմաթիվ տարածքներում, ու տասնամյակներ շարունակ մերժել ականազերծման աշխատանքն ավարտին հասցնելու հայկական կողմի մարդասիրական նախաձեռնությունները։ Եղիշե Կիրակոսյան, Հայաստանի վարչապետը պատրաստակամություն է հայտնել հանդիպել Ադրբեջանի նախագահի հետ, քննարկելու նաև ականապատ տարածքների հարցերը։ Հայաստանն արդեն Ադրբեջանին է տրամադրել ականապատ տարածքների քարտեզներ։ Մարդասիրական հարցերը կարգավորելու շրջանակում մենք եւս մեկ անգամ պատրաստակամություն ենք հայտնում տրամադրելու այն տարածքների ականապատման քարտեզները, որոնք այսօր գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի թիկունքում։ Հայաստանը նման առաջար կարել է, չնայած չկա որևէ իրավական պարտավորություն։ Հայաստանն Ադրբեջանի կամ Արցախի տարածքում չի ականապատում որևէ տարածք, ադրբեջանական պնդումներին հակադարձեց Եղիշե Կիրակոսյանը։ Ադրբեջանը ոտնձգություն է կատարել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, այնտեղ տեղակայելով իր զինծառայողներին, ՀԱԳ-ի դատարանում հայտարարեց Կիրակոսյանը։ Արդարադատության միջազգային դատարանում Հայաստանի շահերի ներկայացուցիչը հայտարարեց. Հայաստանը չի խրախուսում որևէ պաշտոնյայի կողմից ռասական խտրականություն պարունակող հայտարարությունները և լրջորեն է վերաբերվում կոնվենցիայով ստանձնած պարտավորություններին։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Ռուսաստանի պետական դումայի միջազգային հարցերի հանձնաժողովի նախագահ Լեոնիդ Սլյուցկին Բաքվի մուսուլմանների առաջնորդ Ալաշուքուր Փաշազադեի հետ հանդիպմանը փառաբանել էր Ալիևին և հայտարարել, որ Ալիևը լուծել է Ղարաբաղի հարցը։ Հանդիպումը տեղի ունեցել հայրենական պատերազմում Ադրբեջանի հաղթանակի կապակցությամբ, ինչպես նշվում է հաղորդագրության մեջ։ Նշենք, որ Սլյուցկին Բաքվի շարքային խավիարակեր չէ, այլ պետական դումայի հանձնաժողովի նախագահ, այսինքն արտահայտում է ՌԴ պետական դիրքորոշումը, լինելով Կրեմլի և ՌԴ ԱԳ-ի ուղիղ հրահանգավորման տակ։ Սլյուցկին 2008-ից ռուսական մամուլում տարբեր սկանդալային հետաքննությունների հերոսն է, սկսած սեռական ոտնձգություններից մինչև չհայտարարագրված ահռելի սեփականությունը Ռուսաստանում և դրա սահմաններից դուրս։ Սլյուցկին գործում է Լավրովի և ՌԴ արտաքին հետախուզության ղեկավար Նարիշկինի ուղիղ ենթակայությամբ, սերտ կապեր ունենալով Մոսկվայի պատրիարքի հետ։ Նշվում է, որ նա լայն կապեր ունի նաև այսպես կոչված Ադրբեջանի լեռնային հրեաների, մասնավորապես Գոդ Նիսանովի հետ, որն իր հերթին սերտ կապերի մեջ է Մոսկվայի պատրիարքարանի հետ և մասնակցել էր Կիրիլի և Ալաշուքրի վերջին հանդիպմանը։ Վերջերս ռուսական համացանցում լրագրողական հետաքննությամբ պարզվեց, որ Սլյուցկին շքեղ առանձնատուն ունի Թուրքիայի Բոդրում քաղաքում, որտեղ այս տարվա օգոստոսին իր հանգիստն էր անցկացրել Լավրովն իր գաղտնի ընտանիքի հետ։ Այս տարվա ապրիլին ԵԽԽՎ-ում ՌԴ պատվիրակության անդամները Սլյուցկիի գլխավորությամբ դեմ են քվեարկել հայ ռազմագերիներ, հայ գերիներ և տեղահանվածներ հարցը օրակարգ մտցնելուն։ Լավրով, Նարիշկին, Սլյուցկի թիմը Հայաստանի դեմ Ռուսաստանի նախաձեռնած պատերազմի և հետ պատերազմյա կարգավորման գործընթացում իրականացնում է Հայաստանի դիվանագիտական մեկուսացման և այլ գործառույթներ, որոնց թվում է Արցախի հայ եկեղեցների յուրացման գործընթացը Մոսկվայի պատրիարքարանի կողմից։ Այս մասին գրում էր Լրագիր ԵՄ-ը։ Մահացել է Բայրաքթար ատասների ստեղծող Սելջուկ Բայրաքթարի հայրը։ Թուրքիան մահացել է Էրդողանի փեսա, հարվածային անօթաչու ցածող սարքերի արտադրությամբ հայտնի Բայկար Սավանումը, ընկերության տեխնիկական գործով տնորեն Սելջուկ Բայրաքթարի հայրը, Օզդեմիր Բայրաքթարը, հաղորդում է Ermeni Haber-ը։ Այդ մասին հայտնել էր նրա որդին, Հալուկ Բայրաքթարը, Թվիտերում գրառում անելով։ Արմատներով տրապիզոնցի Օզդեմիր Բայրաքթարը մահացել է 72 տարեկան հասակում։ Վերահիշալ ընկերությունում նա զբաղեցնում էր կառավարման խորհրդի նախագահի պաշտոնը։ Թուրքիայի արդյունաբերության ոլորտում առաջատար դիրքում ժամանակին աշխատել է տեխնիկական գծով տնորեն։ Քննիչ հանձնաժողովն ամեն ինչ կպարզի։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ԱԺԿՊ խմբակցության պատգամավոր պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Գագիկ Մելքոնյանը։
Պարոն Մելքոնյան 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողով կձևավորվի։ Ինչ եք կարծում, արդյոք այս հանձնաժողովը կարողանալու է բացահայտել 44-օրյա պատերազմի հանգամանքները։ Դուք մասնակցել եք 44-օրյա պատերազմին, որն է լինելու ձեր անելիքը այս հանձնաժողովում։ Մեր անելիքն այն է լինելու, որ ժողովրդից ոչինչ չի թաքցվել ու ոչ մի բան գաղտնի չի մնալու։ Այդ հանձնաժողովը կազմված է լինելու խորհրդարանական ընդդիմությունից, արտախորհրդարանական ուժերից։ Եվ հիմնական նպատակն էլ այն է, որ մեր ժողովրդից ոչինչ չթաքցվի, ժողովուրդը իմանա իրականությունը, ինչպես են եղել զարգացումները մինչև պատերազմը, ապա պատերազմի ժամանակ և պատերազմից հետո։ Մեզ հետ զրույցում մեկ անգամ չէ, որ նշել եք, գեներալներ են եղել, որ զինվորներին ասել են հողերը ծախված են, պատերազմից մեկ տարի անց նրանցից ոչ ոք ձերբակալված չէ։ Ինչու՞։ Որքան գիտեմ, կան հարուցված 500-ից ավելի քրեական գործեր և այս գործերը քննվում են։ Եվ հիմա, երբ ստեղծվում է քննիչ հանձնաժողով, արդեն ամեն ինչ միանգամից դուրս կգա ջրի երես, թե ինչ է տեղի ունեցել այնտեղ։ Խոսակցություններ են պատտվում, որ գեներալները զինվորներին ասել են թողեք գնացեք, հողերը ծախված են, սպաներին նման հրահանգ են տվել։ Հիմա պետք է պարզել տվել են այդ գեներալները հրամաններ, թե ոչ, քննիչ հանձնաժողովի հիմնական դերն էլ լինելու է այդ ամենը պարզաբանելը։ Քննիչ հանձնաժողովը, սակայն, իրավապահ համակարգի մաս չի կազմում և անդամ այդ բացահայտումների դեպքում չի կարող որևէ մեկին պատասխանատվության կանչել։ Բոլորն իրար հետ են աշխատելու, դատախազությունն էլ պետք է հետևի, և եթե որևէ մեկի շուրջ ծավալվել քննարկումները, դատախազությունը պետք է խառնվի, և նրա տիրույթում պիտի ծավալվեն այդ գործողությունները։ Մնացածը պետք է քննությունը պարզի և ապա ցույցի այդ մարդկանց մեղքը։ Արդյոք շատ գեներալների անուններ ձեզ հայտնի են, որ նման կոչեր են արել զինվորներին։ Անձամբ ես չեմ տեսել և չեմ լսել, որ որևէ գեներալ նման հայտարարություն անի։ Բայց տղաները, սպաները, զինվորները, որոնք այնտեղ են եղել, ասում են գեներալները և սպաները մեզ ասել են, որ հողերը ծախված են, թողեք գնացեք։ Փաստերը պետք է ապացուցվեն, զինվորները պետք է գան և վկայություն տան, իսկ այն, որ ես պատերազմի ժամանակ օմարից 4-5 անգամ վեր եմ կացել գնացել եմ Ստեփանակերտ, իրավիճակին ծանոթանալու, հասկանալու, ես տեսել եմ գեներալների, որոնք ազգային հերոսներ են, Ստեփանակերտի կենտրոնում են, այդ մարդիկ առաջին գծում չեն եղել, և նրանք շատ-շատ են, Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Տեսեք, ինչ ցնցող բացահայտումներ են կատարել ոստիկանները։ Ոստիկանության ԿՀԴՊ գլխավոր վարչության կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների հակազդման վարչությունում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռքբերվել, որ Շենգավիթ վարչական շրջանի նախկին ղեկավարը, առնչություն չունենալով եղբոր հիմնադրած Շենգավիթ բարեգործական հիմնադրամի հետ, 2012-17 թվականների ընթացքում հիմնադրամին դրամական օգնություն տրամադրվելու վերաբերյալ պաշտոնական գրություններ է ուղարկել Շենգավիթում գործունեություն ծավալող իրավաբանական ու ֆիզիկական անձանց, ինչի արդյունքում հավաքագրվել է 25 միլիոն դրամ, խախտելով պետության ու կազմակերպությունների օրինական շահերը։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է նաև, որ հիշել բարեգործական հիմնադրամի տնօրենը, միաժամանակ հանդիսանալով Շենգավիթ վարչական շրջանի աշխատակազմի ֆինանսական բաժնի պետը, հապշտակություն կատարելու դիտավորությամբ վարչական շրջանի ղեկավարի գիտությամբ տարբեր ծրագրեր իրականացնելու պատվերով աշխատակազմի որոշ պաշտոնատար անձանց կողմից հիմնադրամի դրամարկղից կանխի գումարներ ստանալու համար կեղծ փաստաթղթեր կազմելու միջոցով հիմնադրամի դրամարկղից ելքագրել և յուրացման եղանակով հապշտակել է իրեն վստահված գումարները, քննության այս պահին հայտնի տվյալներով ընդհանուր 3.318.000 դրամ։ Դեպքի առթիվ ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել, Շենգավիթ բարեգործական հիմնադրամի տնօրենը ձերբակալվել է, քրեական գործն ուղարկվել է քնչական կոմիտե, հանցագործության հանգամանքները պարզվում են։ Այս մասին գրում էր մեդիա բլոգը։